Անոթաճու թրջող սարքեր, սակրավորական ռոբոտներ եւ փրկարարական ամենագնացներ։ Սրանք 2018-ից 2020 թվականների ընթացքում կհամալրեն արտակարգ իրավիճակների նախարարության տեխնիկական բազան։ Եկող տարի Ճապոնիայից կստանան 39 հրշեջ մեքենա, որոնք կհամալրեն Սյունիքի, Շիրակի եւ Լոռու ճգնաժամային կառավարման կենտրոնները։ 2017 թվականին նախատեսված է հայ-ռուսական հումանիտար կենտրոնում Ռուսաստանի Դաշնությունից ստանալ 16 միլիոն դոլարի տեխնիկական վերազինում աջակցություն։ Արագածոտնի եւ Արմավիրի մարզերում 1 ամսվա ընթացքում կգործարկվի հակակարգտային հրթիռային համակարգի պիլոտային ծրագիրը։ Կտեղադրվեն 3 այդպիսի կայաններ, որոնք կարկուտից կպաշտպանեն 45,000 հեկտար գյուղատնտեսական հողատարածքներ։ Հայաստանում տեղակայված են եւ գործում են շուրջ 550 գազագեներատորային հակակարգտային կայաններ, որոնք միասին վերցրած պաշտպանում են նույնքան հողատարածքներ, ինչքան մեր այս 3 հրթիռային կայանները։ Այն ամբողջացրել է նաև ստացված ահազանգերը։ Նախարարությունը 2017-ի հունվարից մինչև օգոստոս 1,239,372 զանգ է ստացել։ Գրանցվել է 7,751 արտակարգ դեպք, 5,026 կենցաղային խնդիրներ։ Սա նախորդ տարվա համեմատ 15.1%-ով աճ է։ 2017 թվականի հունվարից օգոստոս գրանցվել է ինքնասպանության վերաբերյալ 410 ահազանգ։ Նախարարության աշխատակիցները 275 փորձ կանխել են, 117-ը չեն հասցրել։ 18-ի դեպքում քաղաքացիները պարզապես սպառնացել են ինքնասպանություն գործել։ Հայաստանն ավելի անվտանգ դարձնելու համար արտակարգ իրավիճակների նախարարությունը կազմակերպել է բարձր տեխնոլոգիաների միջազգային ցուցահանդես։ Այստեղ են 20 երկրի պաշտոնական պատվիրակությունները։ Նախարար Դավիթ Տոնյանը շրջեց բոլոր տաղավարներով։ Շտապօգնությունը, երբ որ չի կարողանում 9-րդ հարկից իջնել գեր մարդկանց լիֆտով, տեսեք ինչ համար։ Աստիճաններով կարելի է իջնել։ Հետաքրքիր լուծում է։ Դավիթ Տոնոյանը հատկապես մեծ ուշադրություն դարձրեց ականաձերծման համար սարքեր առաջարկող ընկերությունների տաղավարներին։ Վերջին 2 օրերին նախարարությունը ռումբի մասին 2 ահազանգ է ստացել։ Ենթակառուցվածքը բավականին մեծ է, սենյակների քանակը մեծ, աշխատանքները պետք է կատարվեն փոքր քանակության մասնակազմով մեծ ծավալով։ Դավիթ Տոնոյանը նաև առանձին հանդիպեց հետաքրքիր առաջարկներ ներկայացրած ընկերությունների ներկայացուցիչների հետ։ Ամերիկյան, գերմանական, ճապոնական եւ ռուսական ընկերությունների ներկայացուցիչների հետ քննարկվել են գործակցության հեռանկարը։ Վիտալի Գրիգորյան, Գոր Ստեփանյան, ժամը լրատվական։